20 տարի շարունակ Գարգիբն մասնակցել է երկրի ուզուրպացիային, որովհետև նա օրհնել է Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի յուրաքանչյուր հանցագործություն։ Ձայն չի հանել, երբ սպանվում էին մարդիկ փողոցներում, երբ քաղաքական ընդդիմադիր հայացքներ ունեցողները հալածվում էին, նա լռում էր, որովհետև փող էր աշխատում։ Մեզ այդպեսի կաթողիկոս պետք չէ, մեզ պետք է կաթողիկոս, որը կմիավորի, որը ոչ թե կնախատի այն թեմի առաջնորդին Թալինի, որը խոսեց խաղաղությունից, այլ կերկրորդի եւ ինքը պետք է հանդես գա այդ խաղաղության կոչով, որովհետև երբ մտնում ես եկեղեցի, դու ուզում ես խաղաղվես, դու այնտեղ խաղաղություն ես փնտրում, դու չես գնում եկեղեցի, որպեսզի հոգեվորականը քեզ ավելի նյարդայնացնի եւ դու լարված դուրս գաս։ Եւ հետեւաբար կաթողիկոսը որպես գլխավոր գրագույն հրամանատար այդ ամեն ինչի պետք է իր որակով, իր տեսակով այդ օրինակը ծառայի։ Ես հույս ունեմ, որ վերջապես իր շրջապատը նաև կհանգեցնի, որպեսզի կաթողիկոսը ինքնակամ վայր դնի։